Մարտի 24-ին ժամը 11-ին քաղաքապետարանի նիստերի դահլիճում տեղի կունենա տեղեկատվական հանդիպում, որտեղ կքննարկվեն հետևյալ հարցերը. Գյուղատնտեսության ոլորտում մունիցիպալիտետում տիրող իրավիճակը եւ հրատապ խնդիրները, գյուղատնտեսական կոոպերատիվներ բացելու եւ պետական աջակցություն ստանալու հետ կապված հարցերի քննարկում, գյուղատնտեսության ոլորտի պետական ապահովագրում, բերքի, անասունների եւ այլն. Ֆերմերի միջև կապի հաստատում, համագործակցում, վեբկայքում տեղադրելու իրենց արտադրած մթերքներ եւ առաջավոր փորձ ձեռքբերելու նպատակով ստեղծել ասոցիացիաներ։ Բազմաթիվ բնակիչների դիմներից ելնելով ես եւ Տիկին քաղաքապետը դիմել ենք մեր խորհրդարանի պատգամավոր պարոն Սումբատ Կուրեյանին, որի առաջարկությունով որոշել ենք կայացնենք հանդիպում, հրավիրել ենք գյուղատնտեսության ոլորտի բոլոր մասնագետներին, որպեսզի բնակիչների հարցերին պատասխան տրվի ու ուղղություն ցույց տրվի, թե որ ուղղությամբ իրենց բիզնեսը շարունակեն, որ ուղղությամբ աշխատեն, որպեսզի արդյունավետ դառնա իրենց գործունեությունը։